ինչ ու ինչ բարավիճ է, բան տալվա հետս, գալիս են ինչ բարավիճ է։ Պարոն Կարապետյան, եթերում եք, ձեր սպասելիքները արդարացան ազատության հրապարակում հավաքված քաղաքացիների համար, որ կարողանան առաջ քաշած խնդիրները լուծել։ Ես կարծում եմ, որ այն ինչ կատարվում է, պետք է կատարվել, ես ձեզ ասել եմ արդեն, մարդիկ ավելանալու են իմ տեսակետից դեռ, բայց հարցը նորից կտկնեմ, հարցը հենց դրա մեջ չի, հարցը դրա մեջ է, որ կա արդեն պայքարող քաղաքացի, եւ եթե նկատում եք, մեր նախին հարցազրույցից հետո այդ քաղաքացին արդեն 5-ը չի, 10-ը չի, 50-ը չի, եւ ես իմ տպավորությամբ այդ ամենը գնալով թափ է ավակելու, եւ թափ է ավակելու ոչ միայն այս փուլում, այլ թափ է ավակելու նաեւ այլ փուլերում։ Նորից կտկնեմ ձեզ, եւ երևի հիմա արդեն դուք էլ դա հասկացաք, տեսնելով թե ինչ է կատարվում Ռուսաստանի տնտեսության հետ, ինչ է կատարվում աշխարհում, հիշում եք, ես ձեր հենց մոտ ասեցի, դժողքը սկսվելու է Սարգսյանի համար այն պահից, երբ համաձայնվեց դառնալ վարչապետ, դե հիմա տեսնենք ես ճիշտ էի թե սխալ էի, իսկ ինչ կատարվում է նորից կտկնեմ, 5-ից սկսեցին, 10-ով սկսեցին։